երեկոսի իրենի հեռուստադիտողներ, դուք դիտում եք Հայլուրը օգոստոսի 14-ի ամենակարևորն ու հետաքրքիրը նախամարոտ։ Հայ-ադրբեջանական սահմանին պայմանագրային զինծառայող է վիրավորվել։ Ադրբեջանը ակտիվացրել է նաև քարոշչական գնդակոծությունը։ Հայաստանի պաշտպանության նախարարությունը զգուշացնում է, եթե ադրբեջանցիները շարունակեն նույն կերպ, նրանց անակնկալներ են սպասվում։ Հայաստանի քնչական կոմիտեն վստահեցնում է, որ 19-ամյա Արայիկ Ղազարյանը Ադրբեջանի սահմանը հատելուց առաջ վնասվածքներ չի ունեցել։ Ռազմական փորձագետները վերլուծում են ադրբեջանական աղբյուրների տարածած լուսանկարները և բացահայտում Բաքվի քարոշչամեքենայի սայթակումները։ 2008-ի մարտի 1-ին Արցախի զինված ուժերից որևէ զինվոր Հայաստան չի մտել։ Հանրապետության երկրորդ նախագահի փաստաբան Հայկ Ալումյանը քրեական գործի շուրջ մանիպուլյացիաների և իրավական կոլապսից հնարավոր ելքերի մասին Եվրադատարան արդեն 7 գանգատ է ուղարկել պաշտպանական խումբը։ Ասֆալտին փրող պատերին ծեփող վարչապետի հրահանգով մշակվել է բռնության քարոզը քրեականացնող օրինագիծ։ Փորձագիտական աշխարհը տարակուսած ու անհանգստացած է խոսքի ազատության հանդեպ հնարավոր նոր ոտնձգություններից։ Հայաստանում կարող է առաջանալ մեղրի դեֆիցիտ։ Մեղվա ընտանիքների անկման պատճառով մեղրը այս տարի առնվազն կիսով չափ պակաս է։ Մեղվապահները դժգոհում են կառավարության անտարբերությունից։ Արևիկ ազգային պարկում շարունակում են ծխալ 300 տարեկան մոխրացած գիհիների արմատները, ինչու հնարավոր չեղավ փրկել հազվագյուտ ծառերի անտառը։ Եվ Դավիթ Հաշենու մաղփահանության վիճակը իդեալական չէ, հակառակ քաղաքապետ Մարությանի պնդումներին, Կարքին լայֆից հետո աղփահանությունից դժգոհողների նոր ալիք է բարձրացել Երևանում։ Եվ այսպես հայ-ադրբեջանական սահմանին հակառակորդի կրակոցից պայմանագրային զինծառայող է վիրավորվել։ Պաշտպանության նախարարության մամուլի խոսնակը հայտնում է, որ դեպքը պատահել է օգոստոսի 13-ին։ NewsAM-ի տեղեկությամբ զինծառայողը ճամբարակի առողջության կենտրոնը տեղափոխվել ծայրահեղ ծանր վիճակում։ Նրան վիրահատելու համար Երևանից ճամբարակ են ժամանել զինվորական հոսպիտալի բժիշկներ։ Վիրահատությունից հետո զինծառայողին տեղափոխել են Երևան կենտրոնական կլինիկական զինվորական հոսպիտալ։ Շարունակենք արդեն կա առաջին պաշտոնական լուրը 2 օր Ադրբեջանում գտնվող 19-ամյա հայ զինվորի համացանցում հայտնված լուսանկարներում երևացող վնասվածքների մասին։ Քնչական կոմիտեն հայտնում է, որ այն պահին, երբ Արայիկ Ղազարյանը հատել է Ադրբեջանի սահմանը, նրա մարմնին վնասվածքներ չեն եղել։ Արդեն Ադրբեջանում Արայիկի ճակատագրի մասին դեռ որևէ մանրամաս հայտնի չէ, բայց ռազմական փորձագետները վերլուծում են ադրբեջանական աղբյուրների տարածած լուսանկարները ու Բաքվի քարոշչամեքենայի սայթակումները բացահայտում։ Ադրբեջանում գտնվող հայ զինծառայողը մինչև դիրքը լքել է մարմնի վրա որևէ վնասվածք չի ունեցել։ Քնչական կոմիտեն է հրապարակել քննության արդյունքները։ Հայտարարության մեջ նաև նշվում է, որ ձախցուցամատի վրայի հետքը, որը որակվում էր որպես սխախոտի այդվածք, կոշտուկ հեռացնելու հետևանք է։ Այդ մասին գրված է զինծառայողի գրքույկում։ Հուլիսի 24-ին Ղազարյանը ժրամասից ուղեգրվել է Մարտունուզին հոսպիտալ, որտեղ տեղայնան զգայացումով կատարվել է ձախձերքի 2-րդ մարտի կոշտուկի հեռացում։ Ըստ քնչական կոմիտեի հայտարարության, այս ամենի մասին Ղազարյանի եղբայրը տեղյակ է եղել, իսկ ինչ է եղել հետո, զինծառայողի վիճակի մասին այս պահին հստակ տեղեկություն չկա։ Ադրբեջանական բանտերում 7 ամիս անցկացրած ռուս բլոգեր Ալեքսանդր Լապշինը համոզված է, ցնցող լուսանկարները ադրբեջանցիների բեմադրության մի մասն են, որը կրկին ձախողել են։ Եմ նկարներին ավելի ուշադիր ես նայում, նկատում ես, որ նկարում, որտեղ նրա ձեռքն է, և այնտեղ, որտեղ նա ամբողջ հասակով է նկարված զինծառայողը, տարբեր կոշիկներով է։ Ես նույնիսկ մտածում եմ, որ նկարում նրա ձեռքը չէ։ Հենց այսպիսի մարուքներով են ադրբեջանցիները ամեն անգամ ձախողում իրենց քարոշչական օպերացիաները, պնդում է Լապշինը։ Ըստ նրա, այս դեպքում հակառակորդի նպատակը Արցախում իրենց օրինական պատիժը կրող ադրբեջանցիների դիվերսանտներին վերադարձնելն է։ Ալիևը հիմա բարդ իրավիճակում է և իր կարգավիճակը ամրապնդելու համար գողանում է հայ զինծառայողին, որի ժողովրդին ցույց տա, թե կարող է հետ պահանջել իր զինվորներին Ղարաբաղի բանտից։ Հաղթելու են ռազմահայրենասիրական իրավապաշտպան կազմակերպության նախագահը նույնպես, փորձագետի աչքով է նայել նկարները, վստահ է, վնասվածքները ադրբեջանցիներն են հասցրել։ Գլխի վրայի հետքը, ըստ իրավապաշտպանի, ինքնաձիգի կոթի հարվածից է, որից հնարավոր է զինվորը կորցրել է գիտակցությունը ու նրան քարշ են տվել, ինչի պատճառով էլ փոշոտվել են տաբատն ու շապիկը, ըստ Կարեն Հովանիսյանի, քերծվածքներն էլ են առաջացել այդ ընթացքում։
Կան մարդիկ, որ ասում են, լավ ինչի է պետք Ադրբեջանը, ասի լքել է դիշքը, կարող է ասել, որ դիվերսանտ է եւ 20 տարի դատել։ Ոչ Ադրբեջանին այս պահին պետք է, որ իր հասարակությանը ներկայացնի, թե Հայաստանի բանակը որքան վատն է, որ անգամ իրենց կողմն են անցնում հայ զինվորները, որ պատերազմի դեպքում միանշանակ հաղթելու են։ 19-ամյա հայ զինծառայողի Ադրբեջանում հայտնվելու հանգամանքների վերաբերյալ վարկածները շատ են։ Մեր արտգործնախարարությունը չի շտապում որևէ մեկնաբանություն անել, զգայուն հարց է։ Եվ այդ առումով Արցախի արտաքին գործերի նախարարության կողմից արբերել հայտարարություն, այնտեղ հիշում եք, որ նշվում է, որ Արցախի իշխանությունները ջանքեր են գործադրում ռազմագերի Արայիկ Ղազարյանին հայրենիք վերադարձնելու ուղղությամբ։ Հաշվի առնելով զգայունությունը հարցի, ես կարծում եմ, որ դեռևս կսահմանափակվեմ այդ հակառակորդությամբ։ Լիլիթ Սարգսյան, Աշոտ Մնոյան, Հայլուր։ Այսօր Արցախի պաշտպանության բանակի հրամանատար գեներալ մայոր Կարեն Աբրահամյանի ղեկավարությամբ ծառայողական խորհրդակցություն է եղել բանակում բարոյա հոգեբանական ապահովման խնդիրների ու դրանց լուծման ուղիների մասին։ Բանակի հրամանատարը հանգամանորեն խոսել է բանակում անընդունելի բռնարարքների ու դժբախտ դեպքերի մասին, ներկա պաշտոնյաներին տվել կոնկրետ ցուցումներ ու հանձնարարականներ։ Հայաստանի պաշտպանության նախարարի մամուլի քարտուղարը հայտարարել է Ադրբեջանի սահմանապահ ծառայության հերթական տեղեկատվական խայծի մասին։ Արտրուն Հովանեսյանը նշել է, որ Ադրբեջանը սեփական տարածքում մարտական դիրքերի տեղաշարժը ներկայացնում է որպես բացառիկ ձեռքբերում, այն դեպքում, երբ առաջնագծում դիրքերի տեղաշարժերը մշտական բնույթ են կրում ու սովորական են։ Հովանեսյանի խոսքով, եթե ադրբեջանական կողմը շարունակի այս կերպ, ապա նրանց անակնկալներ են սպասվում, զինվորականները իրենց գործը լավ գիտեն։ Իրենց գործի իմացող Արցախի հաղթանակած բանակի հերոսների ժառանգները աշխարհի տարբեր ծայրերից այսօրերին հավաքվում են Բերդաքաղաք Շուշիում։ Հենց այնտեղ մեկ շաբաթից կմեկնարկի հաղթանակած 2019 երիտասարդական հավաքը։ Վերմերիտ կանաչը իմ սրտի առաջ Երկնքիդ մեզ գում են, շունչ հաղթանակի, հաղթանակի։ Անդրեի կատարման հաղթանակած երգի պրեմիերան տեղի ունեցավ Արցախում և դարձավ համանուն նախաձեռնության պաշտոնական հիմնը։ Շուրջ 3 ամիս է գործում հաղթանակածը, ստեղծվել է արժևորելու, հանրահարչակելու մեր ազգի հաղթանակները, մասնավորապես անցյալ դարավերջի Արցախյան ազատամարտը, նախաձեռնության խորհրդանիշներն էլ ըստ այդմ են ընտրվել։ Արյության ժապավենն է, որը մարտական խաչքի նշանի վերևի հատվածի ժապավենն է, որը խորհրդանշում է մեր ազգի արյունը, եւ սպիտակ խաչի նշան մեր ազգի հավատքի, եւ որ պատերազմի ժամանակ մեր մարտիկները իրացրած սպիտակ խաչ էին ներկում, որպեսզի հավատքով գնան հաղթանակի ներից եւ հաղթանակ։ Երիտասարդների խոսքով հաղթանակածը ստեղծվել է համախմբելու իրենց հասակակից հայրենակիցներին մեկ գաղափարի շուրջ՝ հայրենաճանաչության։ Այսինքն երիտասարդության մեծ ամասությունը Արցախում ուղակի չի եղել։ Իսկ երբ չեն եղել Արցախում, ճիշտ չեն պատկերացնում ինչ է Արցախը, ճիշտ չեն պատկերացնում Արցախյան հաղթանակի կարևորությունը, Արցախի կարևորությունը։ Առաջիկա հավաքի պաշտոնական դրոշը երագույնն է լինելու հերոսների օրնանքով։ Մենք փորձում ենք երիտասարդության շրջանում կարևորել հերոսների գաղափարը, հերոսների կարևորությունը, որովհետև շատ դեպքերում անգամ երիտասարդները մեր ազգի հերոսներին չեն ճանաչում եւ չգիտեն նրանց ցանկները, չգիտեն ինչի շնորհիվ է այդ հերոսները կերտել են այս հաղթանակը, կերտել են մեր երկու պետականությունները։ Այն կծածանեն հաղթանակած 2019 երիտասարդական համահայկական հավաքին, որը տեղի կունենա օգոստոսի 20-ից 26-ը հաղթանակած Բերդաքաղաք Շուշիում։ Կոմանդոսի ստորագրությունը ամենաարչևում է, այնուհետև Սամվել Կարապետյանն է ստորագրել դրոշի վրա, այնուհետև Պարքև Սրբազանն է ստորագրել, Գյորգի Գասպարյանը գրադի ժորան է ստորագրել, Գուլյան Աշոտի որդին Արթուրն է ստորագրել։ Դրոշը դրա առաջիկայում մինչև հավաքը շրջելու է Արցախում եւ Հայաստանում և այցելելու է Արցախի հերոսներին։ Հավաքին մասնակցելու հայտերն արդեն ընդունվում են աշխարհի տարբեր երկրներից, երկու սահմանափակում կա։ Տարիքային և ազգային, պետք է լինեն 18-ից 30 տարեկան և պարտադիր հայ։ Հաղթանակած նախաձեռնությանը միացել են նաև հայ աստղերը՝ Սիրուշոն, Անդրեն, Ալլա Լևոնյանը, Ավո Խալաթյանը և ուրիշներ։ Սովինար Բարխուդարյան, Տիգրան Գասպարյան, Արցախ։
Շարունակում ենք թողարկումը։ Երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի գործը 2 ամիս է սառեցված է։ Նրա փաստաբանները անհամբեր սպասում են, թե այդ ինչ նոր հանգամանքների մասին է իր հայտարարություններում ակնարկում ազգային անվտանգության ծառայության տնօրեն Արթուր Վանեցյանը, եթե գործին որևէ նոր բան չի գծվել։ Մարտի 1-ին Արցախից զորք բերել են Երևան։ BBC-ի հայտնի ռեպորտաժից հետո այս աղմկոտ հարցը նորից մանիպուլյացիաների տեղ է տալիս։ Նույնն է երկրորդ նախագահի փաստաբանների պատասխանը. Արցախից զորք չի եկել։ Դրընփակ դատական նիստում իրենք փաստարկները ներկայացրել են։ Դատախազները հակափաստարկներ չեն ունեցել։ Ավելին Հայկ Ալումյանը բարձրաձայնել չի պատրաստվում։ Պետական գաղտնիք է, չի բացահայտի, ինչքան էլ հակառակ կողմը մանիպուլյացիաների դիմի, ինչքան էլ միջազգային հեղինակավոր լրատվամիջոցները հակառակ կողմից պատվերներ ստանան։ Իրա դատախազությունը, թե հատուկ քնչական ծառայությունը, այդ կառույցներից ինչ-որ մեկը, չունենալով իրականում փաստարկ այս հարցի հետ կապված, որը կարող է ինքը իր անունից հրապարակել, հեռուստաընկերությանը տվել է ինչ-որ նյութեր, նյութերից ինչ-որ ընտրած հատվածներ, որը հավանաբար հնարավորություն է տվել այդ ընկերությանը կամայական մեկնաբանություններ անելով այսպիսի ռեպորտաժ հրանցնել հանրությանը։ Այս ամենի մասին պաշտպանական կողմը հստակ հայտարարում է։ Արցախի զինված ուժերից ոչ մի ստորաբաժանում, ոչ մի զինվոր Հայաստան չի մտել այդ օրերին։ Հենց այս նախադասությունից հետո է դատական նիստը դարձել դռնփակ։ Այսօր ակտիվորեն շրջանառվում է Արթուր Վանեցյանի այն հայտարարությունը, թե գործով նոր հանգամանքներ են ձեռք բերվել։ Ռոբերտ Քոչարյանի փաստաբանը սիրով սպասում է, որ դրանք կծվեն գործին, սակայն այդպես էլ դատարան ոչինչ չի ուղարկվում։ Դատարանին այդպիսի նյութեր չեն փոխանցվել, հլա հակառակը, դատարան մեղած նյութերը դատարանից առևանգվել եւ տարվել են, ինչպես գիտեք, խուզարկության ընթացքում։ Ինչ հնարավոր էր ձեռք բերել ի վնասին պաշտպանյալի, փորձել են ձեռք բերել, ոչինչ ձեռք չեն բերել, որտեղ չկա։ Իսկ գործը 2 ամսից ավել է սառեցված է։ Քոչարյանի փաստաբանները դեռ հունիսի 27-ին առաջին Ատյանի դատարան են դիմել նրան գրավով ազատ արձակելու միջնորդությամբ։ 1.5 ամիս է դատարանից ոչ մի լուր։ Փաստաբանների միջնորդությունը չեն քննում եւ վերջ։ Մենք արդեն այդ կապակցությամբ դիմել ենք եվրոպական դատարան, արդեն թվով 7-րդ կանգատն ենք ներկայացրել եւ այդ կանգատի առարկան է արդարադատություն իրականացնելու հրաժարվել։ Միջնորդությունը չքննելու պատճառը դատավոր չունենալն է։ Դավիթ Գրիգորյանի լիազորությունները դադարեցված են, այլ դատավորի գործը չի մակագրվում։ Քոչարյանն էլ շարունակում է մնալ կալանքի տակ։ Սա օրենքից եւ եվրոպական կոնվենցիայի 5-րդ հոդվածի 3-րդ կետից չբխող պատճառաբանություն է եւ հույսով ենք շատ շուտով եվրոպական դատարանից լսել նրա տեսակետը այս իրավիճակի վերաբերյալ։ Մինչ եվրոպական դատարանը իրավական այս կոլապսին գնահատական կտա, մի նոր սկանդալ է հասունանում նորից սահմանադրական դատարանի շուրջ։ Հայկ Ալումյանը նկատում է, բարձրագույն դատական Ատյանի վրա բիրտ հարձակումները արդյունք չեն տվել, իշխանությունն անցել է կոռուպցիոն առաջարկների։ Սահմանադրական դատարանի դատավորներից ամեն կերպ ազատվելու փորձերը փաստաբանը կապում է Քոչարյանի գործի հետ։ Ուղղակիորեն նպատակ է հետապնդում պարոն Քոչարյանի գործի հետ կապված սահմանադրական դատարանում ստեղծել այնպիսի իրավիճակ, որ պարոն Քոչարյանի գործով սահմանադրական դատարանը չիրականացնի արդարադատություն։ Ալումյանը հիշեցնում է, Գագիկ Ջահանգիրյանը դեռ 2 ամիս առաջ էր անկեղծացել ու հայտարարել, որ սահմանադրական դատարանը Քոչարյանի գործը չի քննելու, համենայն դեպս այս կազմով։ Երկրորդ նախագահի փաստաբանները Ջահանգիրյանի այս հայտարարության հիման վրա հանցագործության մասին հաղորդում են ներկայացրել, ոչ մի պատասխան։ Ալումյանի խոսքով սահմանադրական դատարանի դատավորներից ազատվելու խիստ վտանգավոր մի օրինագիծ են մշակում, ըստ որի, եթե ցանկացած քննիչ որոշի սահմանադրական դատարանի դատավորին որպես մեղադրյալ ներգրավել, ապա նրա պաշտոնավարումը կկասեցվի։ Արդեն դատարանում գործի քննության ընթացքում կպարզվի, որ այդ դատավորը ընդհանրապես որևէ հանցագործության մեջ մեղավոր չի եւ ներողություններ կխնդրեն եւ այլը, բայց այդ դատավորի գործունեությունը ամիսներ կամ տարիներ շարունակ կմնա կասեցված։ Հայկ Ալումյանը համոզված է, Հայաստանի դատական համակարգում ամեն օր ծնվող նոր անտրամաբանական արկածները կավարտվեն միայն Եվրադատարանի գնահատականներից հետո։ Միեդա Ռոբերտ Քոչարյանի գործով բողոքները արտահերտ կքննի։ Գանե Բալայան, Նորա Շարբաթյան, Հայդուր։
Իդեպ բարձրագույն դատական խորհուրդը հաղորդագրություն է տարածել, ըստ որի խորհրդի հանձնարարությամբ ուսումնասիրվել է Քոչարյանի եւ մյուսների գործի մակագրման հարցը։ Շարունակենք այսօր Երևանի ընդհանուր իրավասության դատարանում ավարտվել է Սասնածրերի գործով 10-րդ դատական նիստը։ Գործով վկաներից Լուսինե Ղազարյանը ասել է, որ ՊՊՑ գնդի գրավման օրերին աշխատել է շտաբօգտությունում որպես բուժքույր։ Նա պատմել է, որ գնդիներ սումդի է եղել, որը մեքենայով տեղափոխել են այլ վայր, սակայն թե ում մարմինն է եղել, ասել է չգիտի։ Դատավարության ընթացքում դատարանի բակում բողոքի ակցիա են արել Սասնածրերի աջակիցները, նրանք դատարանից պահանջել են կալանքից ազատել գործով անվաստանյալներ Արմեն Բիլյանին և Սմբատ Բարսեղյանին։ Նոր հակասություն է հասունանում արդարադատության նախարարության վարչապետ Փաշինյանի հրահանգով գրված նախագծի շուրջ։ Նախագծով քրեական պատիժ է սահմանվում բռնության կոչերի համար։ Առաջին հայացքից հրաշալի նախաձեռնությունից փորձագետները անհանգստացած են։ Արդյոք այս կարգավորումից հետո ինքը վարչապետը դադարեցնելու է ասֆալտին փռելու ու պատերին ծեփելու կոչերը, թե սա արվում է միայն պայմանական սևազգեստներին, գործակալներին կամ դավադիր ուժերին պատին դեմ տալու համար։ Աքսաննա Հայրապետյանն է ծանոթ մանրամասներին։ Գողն առաջինն է գոռում բռնիր գողին։ Կոնստանտին Տերնակալյանը այս արտահայտությունն է հիշում բռնություն գործադրելու հրապարակային կոչերը քրեականացնելու վարչապետի մտադրության մասին խոսելիս։ Հայաստանում բռնության քարոզ իրականացնող ցանկացած մարդ պետք է ստանա կոշտ հակահարված։ Վարչապետի հրահանգով ձևավորված նախագիծը պատրաստ է։ Արդարադատության նախարարությունը նախատեսում է կյանքի կամ առողջության համար վտանգավոր բռնություն գործադրելու հրապարակային կոչերի բռնությունը հրապարակայնորեն արդարացնելու կամ քարոզելու համար քրեական պատասխանատվություն սահմանել։ Իսկ ուր մնաց յուրաքանչյուրի կարծիքն ազատ արտահայտելու իրավունքը կամ որտեղ է այս սահմանը, օրենքը չի նախատեսում։ Օրինակ, եթե ես որպես խմբագիր կամ հեղինակ սուր քաղաքական քննադատության ենթարկելով Նիկոլ Փաշինյանի իր թիմի աշխատանքը ու գործունեությունը, տամ քաղաքական գնահատական, որ նրանց արածը պետական դավաճանություն է օրինակ, ու ենթադրենք, ասեմ, որ ապագայում անպայման պետք է վերականգնել մահապատիժը ու գնդակահարել Նիկոլ Փաշինյանին, սա մահվան սպառնալիք է, թե քրեական հանցագործություն է, թե քաղաքական սուր քննադատություն։ Տերնակալյանը վստահ է, օրենքի այս նախագիծը մյուս օրենքների նման անհամաչափ է կիրառվելու, կախված նրանից, թե ով է սպառնացողը և ում է սպառնում։ Ոստիկանությանը հրանգում եմ այս պահից իրականացնել ռեդե այսպես կոչված թիկնազորներին, պարկեցնել ասվատներին։ Դո այո, բոլորիդ կպարկեցնենք ասվատներին, բոլորիդ կպարկեցնենք ասվատներին։ Ուրեմն չփորձի մեկը թպրտալ, չփորձի մի հատ հանցավոր տար, գող կլնի, ավտարից հետ կլնի, պատերով կտանք բոլորին, պատերով։ Կներեք, ելի կրկնեմ, ոչ միայն ասֆալտին կփռենք, այլ պատերով կտանք։ Այդ օրենքը միտված է ինձ պատժելու, ոչ թե Նիկոլի ֆեյքի ֆաբրիկայի բանը, ֆեյքի օպերատորին կամ Նիկոլի Գլենդել Նադանուի հպարտ հեղափոխականին։ Ուստի ես սա մեջ դիտարկում եմ ռիսկ ու ոտնձգություն խոսքի ազատության նկատմամբ, հատկապես ինտերնետ տիրույթում։ Քաղաքական քննադատություն, թե բռնության քարոզ կարծիքի ազատ արտահայտում, թե ատելության խոսք, փորձագետները վստահ են, ատելության խոսքի դեմ պայքարով իշխանությունը սահմանափակելու է խոսքի ազատության իրավունքը։ Աքսաննա Հայրապետյան, Նորայր Շարբաթյան, Փայլուր։ Շարունակենք պատժելի արարքների թեման։ Ֆրանսիական Վալանս քաղաքի Սուրբ Սահակ հայկական եկեղեցում անհայտ մարդիկ կտրել են էլեկտրականության լարերը։ Եկեղեցու հոգևոր հովիվ Տեր Անդրանիկ Քահանամալջյանը տեղի ունեցածը վանդալիզմ է անվանել և Facebook-յան ուղիղ եթերով խնդրել աղոթել հայկական եկեղեցու կանգուն լինելու համար։ Հայլուրը զրուցել է Վալանսում ապրող Արմենիա Միության նախագահ լրագրող Գրիգոր Ամիրզայանի հետ։ Նրա կարծիքով որևէ դիտավորություն չկա, մասնավոր դեպք է հայկական համայնքն ու եկեղեցին Վալանսում ըստ նրա աշտամի ներ չունեն։ Չնչի պամը շատ չեմ գազը, որ մեծ խնդիր է։ Չենք իդեր նողով է, հավանապար շինարարները կովծը բոսմը գալուցի է, չեմ կիդեր շատ։ Մենք աստեք այութին ծնտիչ պամը չէ, շատ երգսեն ինչու նման պամ դեր այլը տրետ է ուրեմն պերտերեն, իրավսեն չենք իդեր, մենք աճապան չենք։
Երևանում 15-ամյա տղայի ընդանակահարել քնչական կոմիտեն հայտնում է, որ անչափահասին ծանր մարմնական վնաս պատճառելու կասկածանքով ձերբակալվել է մեկ այլ անչափահաս։ Սուրբ Աստվածամայր բժշկական կենտրոնը մեր թղթակցին հայտնել է, որ դանակահարված տղայի մոտ հայտնաբերվել է կրծքավանդակի ձախկեսի կտրած ծակած թափանցող վերք։ Վիճակը այս պահին միջին ծանրության է։ Կիևյան կամրջի ցածնետված 24-ամյա աղջիկը մահացել է Արմենիա բժշկական կենտրոնի վերակենդանացման բաժանմունքում։ Նրա վիճակը այդպես էլ չկայունացավ օգոստոսի 7-ին ինքնասպանության փորձ անելուց հետո։ Շարունակենք Արարատի մարզում արագիլների յուղոտման փաստով հարուցվել է քրեական գործ։ Բնապահպանության և ընդերքի տեսչական մարմնի կենդանական աշխարհի վերահսկողության բաժնի պետը Նյուզեյեմին ասել է, որ այդ արագիլները անխուսափելիորեն անկում էին ապրելու։ Արթուր Բեկլարյանի կարծիքով տեսչական մարմինը պատահած անվանել էր էկոլոգիական աղետ, քանի որ արագիլները չէին կարողանում թռչելու սնվել, ինչն էլ բերելու էր անկման։ Նրա խոսքով օգուտ չէր կարող տալ նաև թռչուններին լվանալը, քանի որ դրա հետևանքով փետուրները վնասվում են։ Ինչպես նելենք մեր թողարկումներում, նախնական վարկածկա ըստ որի արագիլները յուղոտվել են հրազդան գետը լցված արտադրական թափոնների պատճառով։ Շիրակում մեղվանդանիքների անկման ու մեղրի քչության մասին լուրերի հետքերով հայլուրի նկարահանող խումբը մեղրաշենում էր։ Պարզվում է, անցած տարվա համեմատությամբ մեղրաշենցին փետակներից 10 անգամ քիչ մեղր է քամել, իսկ անցած տարվա բերքը դեռ մթերողի է սպասում։ Ինչու կառավարությունը չի անդրադառնում այս դառը խնդրին, Կայանեմ Օֆսիսյանի ռեպորտաժը։ Հերը տանում է Լեննական բազարը մեղր է ծախը։ Հարցնում եմ, ուրդիցես մեղրաշենցի մեղրա կարոտ տնին։ Մեղրաշենցի Վանուշը այս տարի էլ մեղրին կարոտ մնաց։ Փետակները փոշոտման շրջանում տեղից տեղ էր տեղափոխում, որ մեղր ստանա, բայց բերքահավաքին պարզվեց, տակառների կեսի կեսն էլ չի լցրել։ Դրել են մեր դուռը, մեր ծառները ծաղձել են, տեղափոխել են մեր դաշտը, ջադա է կոչվում։ Եթե որ մեղր չկա, աշխարհը մեղր գոյություն չունի։ Եթե չկա, այս նորից տեղափոխել եմ Արագատի շրջանի ջուղերը, էլի մեղր չկա ու չկա, բնությունը չի տալը։ Անցած տարի բնությունը առատ բերք էր տվել, Պետրոսյանների սեղանից մեղրով տորթը չէր պակասում։ Չի շխմորեղեն չեն կուզեմ, էլ չենք ծախե։ Վանուշը մոտ 6-10-ամյակ է մեղու է պահում ու չի կարողանում հիշել ավելի դառը տարի։ Անցած տարի մի փետակից 20 կիլոգրամ մեղր էր քամում, հիմա հազիվ 2 կիլոգրամ։ Տարին սկսեց, ուրեմն հորդարը տանձրևներով, գիտեք, որը որ պետք է խոշնդոտեր այգիների փոշոտմանը, և դա աղետալի չէր, եթե չլիներ ուրեմն մեղվականակի անկում։ Մամուլում լուրեր կան այն մասին, թե Շիրակում մեղրի քանակի նվազման պատճառը մեղվանտանիքների անկման դեպքերն են։ Նման բան մարզում իրոք եղել է։ Մասնագետի խոսքով պարատոս կոչվող հիվանդությունն է անկման պատճառը, բայց մեղվապահները սա փոքր խնդիր են համարում։ Այս հիվանդությունը փորձառու գյուղատնտեսներին ծանոթ է, դրա դեմ առնելու ճարը գիտեն։ Մարդ ուրակ անցա, մեղվը վարատոսն է կանցնի, նույն բանն է։ Գյուղացիները դժգոհում են, կառավարությունը չի հետաքրքրվում բերքի սակավությամբ, մեղվապահներին նյարդայնացնում է անտարբերությունը, ոմանք անգամ անցած տարվա բերքը իրացնելու խնդիր ունեն։ Տեր բառը ասածը գոյություն չունի, մեկը չի գալիս ասում է պայմանագիր կապեմ ձեզ հետ, ինչխոր մյուս ապրանքների համար, աշնանը դունձես կան մեղր դուր։ Մեղրաշենցիներից ոչ ոք մեղր չի մթերում։ Անցած տարվանից մնացած մեղրի գինը 4000 դրամի փոխարեն դառնում է 2500, լավագույն դեպքում 3000 դրամ։ Մեղրաշենցիս պես մի տեսակ հուսահատված է, որտեղ ոչ մեկը չկա։ Մեղվի պես աշխույժ գյուղացին մյուս տարի նորից փեթակ սարքելու համար կառավարության աջակցությանն է սպասում։ Գանե Մովսիսյան, Լիլիթ Գասպարյան, Աշոտ Մնոյան, Հայլուր։ Հայաստանի բնակչության չափ մարդու համար բավարար թթվածին արտադրող անտառ է ոչնչացել։ Սյունիքում այրվել է 12 հեկտար գիհու անտառ, իսկ այդ ծառատեսակի միայն 1 հեկտար անտառը հերիք է 250,000 մարդու թթվածնով ապահովելու համար։ Գիհները, որ այրվեցին Սյունիքում, բարձրանում էին շուրջ 5 դար, այդքան էլ պետք կլինի, որ անտառը նորից կանաչի։ Այս մշտադալար ծառերը շուտ են բռնկվում, քանի որ պարունակում են եթերային յուղեր, նաև որովհետև ոչինչ չի արվում կարևորագույն ծառատեսակները կրակից հեռու պահելու համար։ Լիլիթ Խալաթյանն է պատմում։ Տարվել է 12-ից 13 հեկտար տարածք, որից 4 հեկտարը մոտավորապես դա Արևիկազգային պարկի տարածքն է։ Բոլորը լրիվ գիհիներ են արվել, որի համար շատ է ցավում։ Անդառնալի կորուստ Սյունիքում, օրեր առաջ Լեհվազ Վարդանի ձոր ավտոճանապարհին բռնկված հրդեհը ոչնչացրեց 12 հեկտար գիհու անտառ։ Այս այրվող գիհի է, ինքը
կարա լինի 7-800 տարեկան ծառ, սա այն հատվածն է արդեն, որտեղ որ ավելի խորք գնա, ավելի վերև գնացող կրակը կարող է անցնել։ Արևիկ ազգային պարկը շրջապատված է հանքերով։ Այստեղ աճող գիհիներն էին օդը մաքրում հանքերի արտանետումներից։ 1 հեկտարին աճող գիհիները թթվածին են տալիս 250,000 մարդու։ Որպեսզի հասկանանք, թե ինչքան է անդառնալի, ուղղակի մտածենք, որ առանց օդ ենք մնալու։ Գիհիները մոխրացել են, իսկ անտառում պակասել են այն հազվադեպ կենդանիները, որ ապրում էին գիհուտում։ Դա ապրիլավայրի կորուստ է։ Գիհիները հայտնի են որպես ընձայրուցի ապրիլավայր, քանի որ դրանք համել հանդիսանում են բեզարան այծերի ապրիլավայր, այդ առումով իհարկե կենդանիները որոշ մասով կպակասեն։ Որպեսզի այրված 12 հեկտարը նորից կանաչի, պետք է սպասել մի քանի դար։ Գիհիների 1 մետր աճը 150 տարի է պահանջում, իսկ մոխրացած գիհիները հասնում էին 3-4 մետրի։ Ես որպես լրագրող ավելի շատ երևի ահազանգեցի, քան ցտե նույն շրջակա միջավայրի նախարարությունը, որը ընդամենը իր կայքում տեղադրել էր, որ զգուշ եղեք, այսինչ տեղը հրդեհ է եղել։ Ինչու նման վայրերում հրդեհն ավելի արագ չի կանխվում։ Կեսաբան Մանուկյանը, որ հրդեհի պահին դեպքի վայրում է եղել, դժգոհ է հրդեհը մարող տեխնիկայից, փրկարարների պատրաստվածությունից։ Մեքենաներ կային, հա, որոնք որ կարող են մոտավորապես 500 լիտր ջուր տեղափոխել, բայց երբ որ ես նայեմ ինքս այդ մեքենաների անիվներին, այդ մեքենան կարող է բարձրանալ այդ ճանապարհով սարի, որով որ բարձանում ենք սար, ու ճանապարհի կեսին այդ մեքենայի անիվները ուղղակի պատռվեն մնար ճանապարհին։ Մարդը գնում է, ինքը իր կոշիկներով, իր աշորերով հանգցնում է կրակ, որի բարձրությունը 3-4 մետր է ամենաքիչը։ Ու չնայած այս պահին Սյունիքում կրակը մարված է եւ հրդեհի վտանգ չկա, գիհիների արմատները դեռ շարունակում են ծխալ։ Լիլիթ Խալաթյան, Հովանես Իշխանյան, Հայլուր։ Հայտնի է, թե Վարդավառին ազգային ժողովի հատկացրած 5 միլիոնը ինչի վրա է ծախսվել։ Պարզվում է, գորգ լվանալու դժվար սցենարը 300,000 դրամով է գնվել, 200,000 դրամ դիջեին են տվել, նույնքան գեղարվեստական ձևավորմանը, 490,000 դրամով 14 ջրի տակառ են գնել, Բաքում տեղադրված մեծ ու փոքր տաղավարտները միասին 750,000 դրամ են արժեցել, և այսպես շարունակ։ Հայտնի է, որ Բաղրամյան պողոտան փակելու և ազգային ժողովի գորգերը փողոցում լվանալու միջոցառումը կազմակերպել են Անի Ջուլհակյան և Սոլոյան Մերի անհատ ձեռնարկատերերը։ Միացյալ Նահանգների առևտրի նախարարությունը մի շարք ընկերություններ է ներառել իր սև ցուցակում աշխարհի ավելի քան 10 երկրից, այդ թվում Հայաստանից։ Պատրամիջոցային ցանկում երկու հայկական ընկերություն է ընդգրկված՝ Մարկելը և Երևանի ԿԱՊ-ի միջոցների գիտահետազոտական ինստիտուտը։ Այս երկու կառույցների ղեկավարը նույն մարդն է, որ բիզնեսով է զբաղվում ամերիկյան պատրամիջոցների տակ գտնվող իրանական կազմակերպության հետ։ Ամերիկյան իշխանությունների կարծիքով այդ ընկերությունների գործունեությունը հակասում է Միացյալ Նահանգների ազգային անվտանգության ու արտաքին քաղաքականության շահերին, սահմանափակումները ուժի մեջ են մտնում այսօրվանից։ Ամերիկյան հետախուզությունը տեղեկություն ունի, որ Չինաստանի իշխանությունները զորք են ուղարկում հատուկ ինքնավար շրջան համարվող Հոնկոնգ, որտեղ ցույցերը անվերահսկելի են դառնում։ Այս մասին իր Թվիտերյան էջում գրել է Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը։ Ավելի վաղ ԶԼՄ-ներում տեղեկություններ տարածվել, որ Հոնկոնգի հետ սահմանակից չինական Չենչժեն քաղաքում մեծ ծավալի ռազմատեխնիկա է կուտակված։ Ըստ պաշտոնական վարկածի, ուժերը կենտրոնացվել են խոշոր զորավարժություն անցկացնելու և տեղի մարզադաշտի կառուցման ընթացքում անվտանգություն ապահովելու համար, իսկ հակակառավարական ցույցերի մասնակիցները երկրորդ օրը անընդմեջ խափանել են Հոնկոնգի օդանավակայանի աշխատանքը։ Նոր Զելանդիան դարձել է առաջին երկիրը, որտեղ աշխատավարձ կարելի է ստանալ կրիպտոարժույթով։ Իշխանությունների որոշմամբ սեպտեմբերի 1-ից թույլատրվում է աշխատավարձի վճարումը բիտքոյիններով։ Այնուամենայնիվ, ինքնազբաղ քաղաքացիները չեն կարող աշխատավարձ ստանալ կրիպտոարժույթով։ Ընկերությունների համար էլ աշխատողներին այս եղանակով վարձատրելը եկամտահարկի վրա չի ազդի։ Հունաստանում շարունակում են մոլեգնել անտառային հրդեհները։ Իշխանությունը էվիակղզու տարհանել է բոլոր բնակիչներին։ Այրող հատվածներում արտակարգ դրություն է հայտարարված։ Կղզում բռնկված կրակի ծուխը տարածվել ու հասել է շուրջ 110 կիլոմետր հեռու Աթենք։ Հունաստանը եվրոպական քաղաքագիտական պաշտպանության կազմակերպությունից օգնություն է խնդրել։ Խորվաթիան և Իտալիան հրշեջ ինքնաթիռներ և ավելի քան 120 հրշեջ են ուղարկել Հունաստան վերջին 3 օրերին։ Հրշեջները հրդեհի 180-ից ավելի օջախ են մարել։
Մեր երկրում դեռ հրդեհավտանգ իրավիճակ է, որ ավելի կսրվի մինչև օգոստոսի 16-ը Իրաքից Հայաստանին է մոտենում տակոթի հերթական ալիքը։ Այսօրվանից եղանակը կտականա 5-ից 6 աստիճանով։ Ամենաշոգ օրը կլինի օգոստոսի 16-ը, երբ առանցին ցածրադիր հատվածներում ջերմաստիճանը կհասնի +40 աստիճանի։ Տեղափոխվենք Գյումրի, աղետի գոտուց ազատվելու անհատական ջանքերը շարունակվում են։ Վիվասել եմ տեսնով ֆուլլեր տնաշինականը սկսել են Հովանիսյանների ընտանիքի տան վերանորոգումը։ 88-ի երկրաշարժից հետո Հովանիսյանների ընտանիքը 12 տարի ավտոտնակում ապրելուց հետո դժվարությամբ մի կիսակառույց շինություն էր գնել ու արդեն 19 տարի փորձում են այն տուն դարձնել։ Արմենը ճանաչել է շենքին տանիք կապել, բայց զինվորականի աշխատավարձը հազիվ ընտանիքը պահելու էր բավարարում։ Տունը նորոգել չի հաջողվել։ Երկար տարիներ ապրում ենք այս բնակարանում, ներքին հարդարման աշխատանքների համար բավականին շատ գումար էր հարգավոր, այդ իսկ պատճառով դիմեցինք։ Կիսակառույցը տուն դարձնելու իրատեսական ճանապարհը Վիվասել ՄՏՍ-ն ու ֆուլեր տնաշինական կենտրոնն են գտել։ Նրանց համատեղ բնակարանաշինության ծրագիրը Հովանիսյանների նման ընտանիքների համար է։ Շինարարության ժամանակ էլ տնեցիներին մենակ չեն թողնում, մի բա առած հատակի բետոնե շաղախն են տեղափոխում։ Սա եղել է հին բաղնիկի շենք, կարողացել են մի կերպ գնել, բայց ոչ մի հարմարություն, բնակարան կոմունալ հարմարություն որպես այդպեսին գոյություն չուներ։ Հիմա աշխատում ենք ընտանիքին ապահովել այդ ամենով։ Տարների գործընկերության արդյունքում հաջողվել է ավելի քան 200 ընտանիքի բնակարանով ապահովել։ Մենք հավատացած ենք, որ շուտով արդեն չի մնալու ոչ մի, այսպես ասած, գիսական կամ գիսակառույց տուն, լինի Գյումրիում կամ լինի ողջ մեր հայրենիքում։ Վիվասել ՄՏՍ-ի աջակցությամբ միայն Շիրակում կառուցվել է 12 տուն։ Գան Մովսիսյան, Հովանես Իշխանյան, Հայլուր։ Ամուսարի հանքը կշահագործվի, թե ոչ, ավելի քան 1 տարի օթում կախված այս հարցի պատասխանը կարծես թե արդեն կա։ Համենայն դեպս դեռ անցաչափած քնչական կոմիտեի ղեկավարը կառավարությունում ասաց, որ միջազգային փորձագիտական եզրակացությունը արդեն պատրաստ է։ Դրանից է կախված Հայաստանի պատմության մեջ ամենախոշոր ամերիկյան ներդրման ճակատագիրը։ Ինչպես գիտեք, 1 տարուց ավելի է մի խումբ բնապահպան ակտիվիստներ արգելափակել են Ամուսարի ճանապարհը և խոչընդոտում են հանքի շահագործմանը։ Այսօր քնչական կոմիտեում ասուլիս են հրավիրել ներկայացնելու միջազգային փորձաքննության արդյունքները։ Կայանե Բալայանն է քնչական կոմիտեում։ Բարի երեկո Լարա, քնչական կոմիտեն մամուլի ասուլիս է հրավիրել ներկայացնելու շուրջ 5 ամիս տևած փորձաքննության արդյունքները։ Հիշեցնեմ, որ 2018 թվականի հուլիսին քրեական գործ է հարուցվել այն բանի համար, թե բնապահպանության նախարարության բարձրաստիճան պաշտոնյաները կեղծում կամ թաքցնում են Ամուսարի աշխատանքի արդյունքում, Ամուսարի շահագործման արդյունքում շրջակա բնակավայրերի վրա ազդեցություն։ Սրա համար քրեական գործ էր հարուցվել, սակայն պետբյուջեից հատկացվել է $400,000 և միջազգային կազմակերպությանը վստահվել է այս փորձաքննությունը շուրջ 1 տասնյակին հասնող փորձանմուշների արդյունքում, այսօր արդեն պատրաստ է փորձաքննության արդյունքը, լսենք քնչական կոմիտեի ներկայացուցիչին։ Ստացվել է փորձաքնության համալիր փորձաքնության եզրակացության վերջնական տարբերակը այսօր թարգմանվելուց հետո արդեն քնչական կոմիտեի համապատասխան ստորաբաժանման կողմից տեղադրվել է քնչական կոմիտեի պաշտոնական կայքում և հանրությանը հասանելի է։ Կարող են ցանկացած ոք ներբեռնել էլեկտրոնային կայքից և ծանոթանալ եզրակացությանը։ Նաև ես դեռ չեմ ավարտել ապարտեն։ Նաև պետք է արձանագրեմ, որ փորձաքննության եզրակացության ստացումից հետո վերլուծելով ձեռբերվածական տվյալները, վարորդիրական ախտող Մարինը գտել է, որ քրեական հետապնդման հիմքեր չեն տան քրեական գործողարութի հետագա շարունակության համար։
Պետական բյուջեի վրա թանկարժեցած փորձաքննության արդյունքները ապացուցում են, որ որևէ նման փաստաթուղթ չի կեղծվել, բնապահպանության նախկին պաշտոնյաները չեն կեղծել, ուստի ըստ ամենայնի կկարճվի հարուցված գործը, հետապնդումը դադարեցվել է և ամուսարը շահագործող Լիդիան Արմենյան ընկերությունը պարտավորվել է 16 կետերում էլ ուղումներ կատարի, այնուհետև մասնագետները վստահեցնում են, որ ամբողջովին անվտանգ կլինի ամուսարի շահագործումը։ Մասնագետները նշում են նաև, որ նույնիսկ եթե երկրաշարժ լինի, այս դեպքում անգամ ստորգետնյա այդ ջրերը չեն վնասի Ջերմուկի ջրերին, չեն վնասի Սևանա լճին, ուստի նրանց խոսքով լրիվ անվտանգ կլինի ամուսարի շահագործումը։ Այս պահին այսքանը, Լարա։ Շնորհակալություն, Գայանե Բալայանը պատմեց մանրամասները, իսկ մենք շարունակենք։ Դավիթ Հաշեմ վարչական շրջանում իդեալական մաքրություն չէ։ Վարչապետ Փաշինյանի ու քաղաքապետ Մարությանի հակառակ պնդումները հերքող կադրեր է ֆիքսել հայլուրի տեսախցիկը։ Դավիթ Հաշենում տանելի անմաքրություն է, ինչը չես ասի քաղաքի մյուս մասերի մասին, սկսած կենտրոնից։ Իմ լրագրող գործընկերները արդեն մի քանի ամիս է երկու անգամ են մտածում աղբահանության մասին ռեպորտաժ պատրաստելիս։ Մեր նյութերը պետք է նորություն պարունակեն, իսկ այն, որ քաղաքը կեղտ դի մեջ է, նորություն չէ արդեն վաղուց։ Այսօր նորից աղբահանության մասին, որովհետև վարչապետն ու քաղաքապետը որոշեցին այդ թեմայով աշխատանքային զրույցի նստել։ Լիլիթ Գասպարյանի ռեպորտաժում մանրամասները։ Երբ արդեն գրեթե ընտելացել ենք քաղաքի աղբին հոտնել առաջվա սրությամբ չենք զգում, վարչապետ Փաշինյանն ու քաղաքապետը որոշեցին պատասխաններ տալ։ Առաջին անգամ միասին եւ առաջին անգամ աղբահանության ճգնաժամի 10 ամսվա ընթացքում։ Դեռ մինչեւ ընտրությունները շատ լուրջ էր կանգնած աղբահանության հարցը։ Եվ իրոք ես կարող եմ ասել, ավելի վատ էր, քան հիմա։ Հաղորդաշարը իրականում շատ ծիծաղել էր, որովհետև ըստ էության ոչ միայն որևէ նոր բան չասվեց, այլև գիտեք ինչ, պետության ղեկավարները չպետք է որևէ ոլորտի քաղաքապետ կլինի, թե գործադիրի ներկայացուցիչ կլինի, թե թիմի, հա, իրենք ոչ թե պետք է ասեն ինչ որ բանը ինչու է վատ, այլ ասեն թե ինչպես եւ ինչ ժամանակներում են վերացվելու այդ թերությունները։ Քաղաքը կեղտի մեջ պահելու համար մեղադրելով սանիթեքին ու նախկին իշխանություններին, այդպես էլ չպարզվեց, երբ է Երևանցին մաքուր բակ տեսնելու։ Ասֆալտինը սաղ զիբիլի հետքերն է։ Որպես քաղաքացի պարզ չդարձավ ու վստահ եմ երևանցիների համար պարզ չդարձավ։ Ամենակարևոր հարցը պարզ չդարձավ։ Խնդիրը լուծվել է, լուծվելու է թե չի լուծվելու։ Վարչապետի նշած այդ աշխատանքային հանդիպումը Սամսոնյանը շոու է համարում, որի ընթացքում քաղաքապետը փորձեց փարատել քաղաքացիների մտահոգությունը, անուշաբույր լուրեր տարածելով, թե Դավիթ Հաշեմ վարչական շրջանում արդեն իդեալական մաքրություն է։ Սա հենց Դավիթ Հաշենի բակերից մեկն է, չորեքշաբթի կեսօրին Կարգին լայվից 24 ժամ անց։ Ահավոր զիբիլալնում կարակ ասենք մի 3 հորից գաք նկարեք, տեսնակ որ ահավոր է։ Զիբիլի խաթը ես գիշերները չեմ կարողանում քնել։ Քաղաքապետը խոսում է անցյալի կեղտից ներկայի մաքրությունից։ Մինչդեռ Դավիթ Հաշենում կարոտով են հիշում անցյալի իդեալական մաքրությունը։ Այն ժամանակ շատ մաքրություն ա եղել, պահպանվել ա մաքրությունը, ղեկավարները լավ են եղել, մաքրությունը եղել ա, մեր Դավիթ Հաշենը շատ իդեալական ա եղել, շատ լավ ա եղել։ Քաղաքապետի հայտարարությունը զարմացրել ու զայրացրել է թաղամասի նախկին ղեկավարին, որի պնդմամբ այսօր այստեղ ոչ միայն աղբի, այլև բազմաթիվ այլ հարցերի կուտակումներ են։ Երևանը աղբանությունը չի, բա մնացած պրոբլեմները, բա կոմունալ տնտեսությունը, բա բնակ ֆոնդը, բա կանաչ հատվածը, աղբը չեն տանում, սանիտեկն է մեղավոր, ծառերը չորանում են, հազարավոր հեկտարներով կանաչ տարածք այրվում է, ջրի մատակարարն է մեղավոր։ Քաղաքապետի ու Փաշինյանի նոր ձևաչափով հանդիպմանը անդրադարձավ նաև Երևանի ավականու նախկին անդամ Սոնա Աղեկյանը, ասում է շոու ծրագիրեր լրագրողի ու շոումենի մասնակցությամբ։ Այո, երեկվա հանդիպումը ցույց տվեց, որ խնդիրներին լուծումներ նախկինում չեն տրվել, այդ մասին չի խոսվել, ընդամենը փորձել են ծածկա դմփոց անել մեր հայերենով ասած, եւ խնդիրները այլ տեսակետից ներկայացնել մեզ եւ բնակիչներին։ Աղեկյանը հատուկ ընդգծեց, որ ոտնահարվում են իր եւ թիմակիցների իրավունքները, քանի որ քաղաքական գործող իշխանությունը սարսափի մեջ է։ Մի փռեք, կարիք չկա, որ դուք փռեք ասֆալտին։ Եղանակը շատ հաճելի է, եւ եթե դուք վստահ եք, որ Երևանյան խնդիրները, կոնկրետ աղբահանության խնդիրը լուծում կստանա, եթե մենք փռվենք ասֆալտին, ապա ես պատրաստ եմ հենց հիմա, որտեղ է անհրաժեշտ, ասեք եւ ես կփռվեմ։ Աղբահանության վիճակը Երևանում ճգնաժամային որակելով ավականու նախկին անդամը բնակիչներին կոչ արեց։ Բոլոր քաղաքացիներին ասում եմ, որ Facebook սոցիալական ցանցում գործում եմ,
Այլընտրանքային քաղաքապետարանի էջը, Facebook-յան էջը, որի հետևորդներ կարող են լինել բոլորը, ովքեր ունեն քաղաքացիական կամք եւ ուզում են լինել մաքուր Երևանի բնակիչներ։ Լիլիթ Գասպարյան, Աշոտ Մնոյան, Վաչե Մատինյան, Հայլուր։ Սիրելի հեռուստադիտողներ, դուք դիտում էիք Հայլուրը։ Շնորհակալություն ուշադրության համար, ցտեսություն։